Hayır canım. Jestem na Marta. Եսել արդեն վերջացնում եմ։ Մի քիչ էլ ուժ իմ համար պահի էլի դա։ Վախենում ես այնքան խմես, որ գրկա ստանեմ տուն։ Թե կուզեթ պես։ Դե շուտ պատրաստեք, ես ժամից գամ հետևիցդ։ Նարեկինք արդեն մեզ են սպասում։ Ես պատրաստ եմ արդեն։ Դե լավ, գալիս եմ։ Աշխատում Արա, Արիստելը Արա, ես չեմ ճոգում, ես ձեր ապարատները չի աշխատում Ապարատները դա մեջ կարքին Որ կարքինը խիա փողեր ես կուլ տալի այդ աղա Հայրեք, բայց դու գերվի տուն գնաք, հա Արա, դու ինձ պտի ասես, ես ինչ անեմ այդ աղա, հա Յո Ես ի՞նչ մի սենց հավ կվակարա Լսում ես այդ աղա Նար ջան, կեժամից ձեր մոտ ենք։ Դրա համար չեմ զանգել։ Արմենը Վարդանի կազինոյում դեպոշ է սարքել։ Ես գնում եմ այնտեղ։ Չէ, դու գործ չունես։ Դու գնացեք Եվային վերցրեք, ես այդ հարցով կզբաղվեմ ու շոտ կմիանամ ձեզ։ Հավ ջան, քո խաթը ձեն չենք անում ապոց, բայց եթե մի անգամ էլ ինքը իրան տենց պահեց, հետևանքների համար պատասխանատու չեմ ապոց։ Եթե գալիս է, ներս մի թողեք, մի անգամից զանգեք ինձ։ Սամ ջան, ես Վարդան հետ կխոսամ, ամեն ինչ կարգավոր եմ։ Դե դա Լավ, ես քեզ կզանգեմ։ Դավ ես մեղավոր չեմ, այդ տոտվորները… Վերնգի ավտոն։ Դավ… Դավ ես իմ մաշնով գամ, հա։ Վերջին անգամ երբ ես կնոջ դու երեխու տեսը։ Երկու օր առաջ։ Եթե լավ չես հիշում, ես քեզ կհիշեցնեմ։ Դու մի շաբաթ էիր տեղյակ չես, թե ընտանիքդ ո՞նց է ապրում։ Դաժե չես զանգում հարցնես։ Դավ դե գլուխս մի քիչ խառնա, ի՞նչ է։ Ու այդ դատար գլուխը մի օր կջարդեն։ Թե մոռացել ես, որ վերջին անգամ մի քիչ ուշանեի գլխիցը թողելու էին։ Չէ, չեմ մոռացել։ Լսի ինչ եմ ասում։ Քեզ հիմա տուն եմ տանում։ Վաղ կգաս Նարեկի օֆիս, խոսանք։ Հասկացա՞ր։ Հա։ Չեմ լսում։ Ասի հա, հասկացա, կգամ, դավ։ Բարի երեկո ձեզ։ Պրիվետ, Սով ջան։ Պրիվետ, կյանքս։ Կներեք ինձ մի քիչ ուշացա։ Ոչինչ, լավ է ուշ կգիր։
Ոնց է, Սով ջան, վաղուց չենք տեսնվել։ Ոնց տեսնվենք, Տավ ջան, մի ամիսա ուղիղ մարզադահլիճից դուրս չես գալիս։ Իսկ ես չեմ տեսնում, Սով ջան, որ մնաց դու։ Լավ ընկերոջս բան չասեք, հա։ Մարդը աշխարհի առաջնությանն է պատրաստվում։ Ինչ կա, ամեն ինչ նորմալ է։ Նորմալ է, հետո կխոսենք։ Ինչ եք պատվիր է, Սովաց ուշքս գնում է։ Քեզ էինք սպասում, գայր պատվիր էինք։ Մեզ կմոտենաք, հա։ Ալո։ Ինչ կարում եմ։ Կորել ես այդ տղա։ Չես գալի, չես երևում։ Խառն եմ մի քիչ, Սարո ջան։ Հա։ Լսել եմ հերոսություններից մասին։ Այսօր իրիգուն խաղ կա, մեծ ստավկեքով։ Կարող եմ ասնակցես։ Չէ, այսօր հաստատ չեմ կարա։ Կարոջի տեղը գիտես։ Միտքդ փոխես արի։ Համբալից նորություն կա։ Տղեկի մոտ է, Սարջան, քեզ են սպասում։ Գնացինք։ Ուրիշ բան պետք է, պարամաբան։ Չէ, նորմալ է, Աննա ջան, դու արդեն կարաս գնաս։ Լավ։ Հե Արմեն, էսեր ոնց պիտի արդարանաս։ Բայց ինչ եմ արել, որ պիտի միատել արդարանաս։ Չէ հասկացա, էլի չպիտի անես։ Մի շապատարաշ տղավարի խոստեր ուրել չես խաղալու։ Էտա քո խոսքի արժեքը։ Արմեն, դու ես դից լավ գիտես, որ կանգ չես առնի այնքան ժամանակ, մինչև ինքդ չուզես։ Մի քանի օրից տաքսի սերվիս են բացում։ Արի տիրություն արա։ Տղեկնես չի, որ ես չեմ ուզում։ Բայց ուզում եմ այդ կրվածս փողել։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Ոչ մի փողել դու հետ չես բերի։ Լավագույն դեպքում ամեն ինչ կորցնես ու բոմժ կդառնաս։ Արմեն, եթե այսքանից հետո դու մի անգամ էլ կազինո մտար կամ գումար խաղացիր, համարի որ էլ ընկերներ չունես։ Ես ինչ ես անում, Սարո։ Ինչի համար։ Ինչի համար։ Այդ որ գնացեք հաղամաս վրես բողոք էիր գրեք քնոջը բռնաբարության համար։ Չէր մտածում հետևանքների մասին այդ տղա։ Թե մտածում էիր մարսելու ես, Սարա։ Սարասարան ինչ ենք անում։ Այնքան կջարդեք, որ բամբակով ջուր տան։
Դավիթ ջան, ցավոք նախնական դիագնոզդ հաստատվեց։ Պետք է մոռանաս մրցաշարի մասին։ Ախր չեմ կարա, բժիշկ ջան։ Շատ վտանգավոր է նման վնասվածքով մասնակցել մրցաշարին։ Հասկանում եմ, բժիշկ ջան, բայց դուք էլ ինձ հասկացեք։ Եթե ես հիմա հրաժարվեմ, հետո ամբողջ կյանքս ինձ չեմ ների։ Ոնչ է, կյանքս, ասեց որ ամեն ինչ նորմալ է, գնացինք։ Ճիշտ ես ասում։ Հա, բայ, ուղղակի մկանս եմ ձգել։ Գնացինք, գնացինք։ Այդ Թունին, որ պատժել եք, լավ եք արել։ Բայց մենք տենց չենք աշխատում։ Չհասկացա, պապ։ Չհասկացա։ Հիմա բացատրեմ, կհասկանաս։ Մենք որ մեկին խփում ենք, ինքան գնում է։ Հետո որ ընգնում է, անենց ենք անում, որ պարկի։ Հետո որ պարկում, անենց ենք անում, որ էլ կյանքում ոտքի չկանգնի։ Որովհետև ես աշխարում ամենավտանգավոր բանը աբիժնիկ մարդն է։ Նրանից ամեն ինչ կարելի է սպասել։ Ոնց որ տղա ջան, դու քո պրոբլեմներն ես լուծի, որ հետո հարցեր չառաջանան։ Հասկացա։ Դավիթ, ես գիտեմ, որ դու նշանված ես, բայց դե ինձ չի խանգարում, որ մենք նորից առաջվա պես լինենք։ Դու լավ գիտես, որ առաջվա պես էլ չի կարա լինի, ու ժամանակն է, որ դու այդ հասկանաս։ Լավ, խնդրում եմ, ես կլինեմ նենց, ոնց դու ես ուզում։ Իմիակ ցանկություննա, որ դու ինձ այնց հեռու մնաս, լավ։ Ձեզ. Ես գիտեի, որ կգաս, դժտ տեղը տեմ պահել, արի, արի նստի։ Լավ, հասկացա։ Բարև Ռուսլան ջան։ Ասում եմ դուք։ Ընկերոջս ծնդը շնորհավոր։ Ապրես։ Ապրես, որ չես մոռացել։ Ոնց կարայի մոռանայի։ Մենք իրար հետ շատ մոտ ենք եղել։ Ավոս որ ծնվեց։ Երդում տվեցի, որ հեռու եմ պահելու իմ կյանքից, բայց իմ կյանքով ապրող մարդկանցից շատ կչերն են իրենց բնական մահումը։ Ավոյին իր ազնվությունը կործանեց։ Ինչի դու տենց չես, ամեն արժան անարժանի համար պատրաստեց կյանքդ, զոհաբերես։ Լավ, միմյատ դու ինձ ասատենամ պարապմունքներդ ոնց են։ Այդո, ա, մեդալ բերելու ես, չէ։ Դե որ տանքը բերեմ։
հաս։ Հաս։ Ստե ինչքան եղավ Սարո։ Մոտ 40,000։ Ես մոտս այդքան չունեմ, 10,000-ը։ Չունես գցի կարտերդ։ Կամ պարտքվեք ալ, ես կտամ։ Համաձայն եմ։ Բայց մի պայմանով, եթե կրվար, վաղը ես վաղ փողերը պիտի փակվես։ Հարց չկա։ Քարը։ Մի վռազի։ Street flash. Վաղը ես վաղդ, $30,000 կներկայանաս։ Ալո։ Նորից բարև կյանքս։ Ես խմած ես։ Հա, խմել եմ, որ դու հավաքեմ, զանգեմ քեզ։ Նենց եմ կարոտել քեզ դա։ Մենք այդ մասին արդեն խոսել ենք։ Չեմ հասկանում, որոշել ես կյանքս թունավոր ես։ Չէ, դավ, չէ, պապայի արև չէ, ուղղակի ուզում եմ վերջին անգամ քեզ տեսնեմ։ Ինչ կլինի, մեր սիրած ակումբում եմ, արի ստեղ։ Հնարավոր չի։ Գոնե այ տուն տար ինձ, վրես հալ չկա, սենց ոնց ավտո քշեմ։ Տաքսի զանգի թողա քեզ տանի։ Բարև Սիրուն ջան, ինչ հյուրասիրեմ։ Սրանից թունդ, ինչ-որ բանկա։ Դվայնոյ վիսկի, առանց սարուց։ Ինչ եմ անում որ։ Ես կարիվ ինձ ինձ բռնել ուզում ես, կպցնես, հա։ Դու չաս, իր գնենք աղջի։ Ասել եմ, հիմա էլ փոշմանել եմ, եկրտել աղջին դու ես, սրղավ արա։ Ինչ ասիր եմ լի։ Երկը մեր ետա։ Պետք ացեցես, որ կեզ տղա զգա, Սարա։ Ախպեր ես, ես կապ չունեմ իկտը մեղա։ Միս անգամ ես աղջկան մոտիկ չգա, սեղավ։ Ես
բան, որ իմացավ, դրան կսպանի։ Դու զգուշեղի քեզ չսպանի։ Շնորհակալ եմ, որ եկար, որ դու չկար, չգիտեմ իմ հետ ինչ էր լինելու։ Կարիք չկա հավատա ինձ։ Հուսով եմ նման առիթով էլ չենք հանդիպի։ Հուսով եմ։ Բարի գիշեր։ Գոժ ջան, բարև ցավտանեմ, ես եմ։ Ոնց ես? Այ ախպեր, համբերի մի հատ, էսի ինչ եմ ասում, նոր ասա փող չկա։ Ոյ քո արա։ Դավիթ ջան, ես զանգել եմ բժշկիտ, ինքը ինձ ասել է քո վնասվածքի մասին։ Դու գիտես, ես էլ եմ մարզիկ եղել ու քեզ շատ լավ հասկանում եմ, բայց եթե դու սենց շարունակես, վնասվածք ես ստանալու, ստիպված ես լինելու թարգել սպորտը։ Դե, հուսով եմ բանը դրան չի ասնի, քեզանից էլ շնորհակալ եմ, որ օգնում ես ու կողքիս ես։ Եթե հաղթես, ու վստահ եմ, որ հաղթելու ես, այդ կլինի մեր հաղթանակը։ Հաստատ, պարոն Ինդապետ։ Հրատարություն։ Սաքո ջան, ցավը տանեմ, դու հիմա միակ մարդն ես, որ կարաս ինձ փրկես, էլ ուրիշ տեղ չունեմ զանգելու, ախպեր։ Չունես, գնա քեզ մոստից գցի, քեզ տալու փող չկա, արա։ Ալո։ Ձեր տաքսին տեղում է։ Լավ, մերսի, իջնում եմ։ Սելի պրոբլեմների մեջ ես, ընկել Արմեն, որ ինձ հիշել ես։ Չէ, հիմա ամեն ինչ շատ ավելի լուրջ է, Մարիշ։ Ես ուրիշ տեղ չունեմ գնալու։ Ես փող չունեմ, եթե դրա համար ես եկել, Արմեն։ Չէ, ինձ փող պետք չէ։ Ուղղակի պետք է մի երկու օր սաղի աչքից հեռու մնամ։ Լավ, մնա, ես գործի եմ, կգամ կխոսեմ, շտապում եմ։ Ասա։ Ժամն անցել է, բայց Արմենը չկա։ Հեռախոսներն էլ անջատած է։ Եա։ Չլիդ կարիս ուզում եք գցիմ ես։ Կարամ գնամ դրանց տուն։ Կնգամ պրեսավատանեմ, բնից դուրս անենք դրան։ Չէ, պետք չի։ Բայց գիտես, ինձ ավելի լավ եղավ։ Ես այդ Դավիթի հետ շուտ ֆոնից հարցերում էի։ Ինչի՞ մա Եվա, ինչ ես մոռացա, չէ՞։ Լսի, ինչ եմ ասում, արա, ես կյանքում ոչ մի բան չեմ մոռանում։ Ստեղ, հա՞։ Հա, արի։ Ախր, եվ ջան, գիտես չեմ սերում ես նման բաներով զբաղվում եմ։
Գնա ինչ ուզում ես ինքդել ընտրի։ Լավ, խնդրում եմ, ընտրում եմ, տոնտրոստրի սանում ես դնում։ Ներս մտի ես ագալիս եմ, գնա։ Ալո։ Բարև, Դավիթ, Սարոնա, լավ ես։ Չեմ դժգոհում։ Իսկ ես դժգոհ եմ, ապեր ջան։ Ընկերդ 30,000 փող ա կրվել ու թռած ա, չկա։ 30,000-ը ինչ։ Դոլար, ընկեր ջան, դոլար։ Կարոչի լսի, սրոկը անցել ա ու շոչիկը ֆռում ա։ Որ տենաս դրան, ասա այդ մասին։ Դու որ տեսար, ինքդ էլ կասես։ Ես քո համար կուրիեր չեմ։ Դու գիտես, իմ գործը քեզ զգուշացնելն էր։ Դրան գտնել ա պետք ուշտ։ Լավ։ Նարեկ Արմենին վրաս գտնել ա պետք։ Ինձ լսի, հիմա բացատրելու ժամանակ չկա։ Զանգի դրա մոտիկներին տեսուրա, ես հենց հիմա գալիս եմ։ Հա, մենակ շուտ։ Լավ։ Նարս տեղ էլ չի։ Դու ինչ-որ բան իմացար։ Բանը պատահել։ Չէ, նորմալ է։ Ալո։ Աղջի ես տունել խմելու ոչի ման չում։ Իշկա չկա, խմել ես արդեն։ Լսիլ է, ձեր կլուբ մետ բարը գերգալ է են, Կոստոն, դրան ասը թոմիք շկայվ գրևան է, էլի։ Լսի, գժվել ես դու լրիվ, գոնե հասկանում ես ինչ ես խոսում։ Էդ ինչ ասի, որ տես ոգևոր վրա։ Լավ, ես ժամանակ չունեմ, գամ տուն կխոսանք։ Էդ ով ես։ Հե, ճեն Արմենը կհիշես, էլի պրոբլեմների մեջ անկի, խնդրելա մի քանի օր մոտս մնա։ Ես էլ կարծում եմ վաղուց եք բաժանվել իրար։ Բաժանվել էինք, բայց լավ գնացի իմ հերթը։ Սարո ջան, ես եմ կյանքս։ Քո համար լավ նորություն ունեմ։
ինձ այս կարան իմանամ։ Քեզ որտեղից դոզա գտնեմ, գնա ինքդ էլ գտի։ Ո՞նց գտեր ցախ քաղաքով անցածին ձեն մանգալի։ Ո՞վ մանգալի, սա ինձ կարամ իմանամ։ Մարդ էս սпасում։ Չէ։ Ինչ որ մեկին տեղս ասել ես։ Չէ, արմեն։ Դու մտես ո՞վ ա։ Հանգստաց ինկերույս Ռիտանը մեկ-մեկ պատահում է հերոյի ապրում գալիս է ստեղը մնում։ Давай дуй. Հիմա ուզում ես հատպես խոսաս Դավիթ։ Տեղ ու ժամ ասա։ Լավ, սպասի էլ է։ Ես հարցիս են շի լուծվի։ Դու իրես սարունք ես պրովակացիայի է ենթարկում։ Ուզում որ դու էլ մտնես թեմայի մեջ։ Ես արդեն թեմայի մեջ եմ ու չեմ կարա հետ կանգնեմ։ Հարց չկա, ուրեմն իրար հետ կմինաս։ Չէ, Նարջան, ես հասկանամ, որ դու ուզում ես օգնես, բայց ես ու Սարոն պիտի առանձին հանդիպենք։ Ախր դու լավ գիտես, որ Սարոն իր խոսքը չի պահելու ու մենակ չի գալու։ Ինք իր խոսքի տերն է, ես իմ, գնացի կզանգեմ։ Գնդակ բերել ես։ Գնդակ։ Ինչի համար։ Մի ֆուտբոլի թիմ մարդ ես բերել։ Գնդակ էլ բերեր քաղայինք։ Շատ խնդալու էր։ Բայց չգիտես խիմտի ծաղը հեշտ չի գալի։ Իսկ ես քեզ ծիծաղացնելու մտադրություն չունեմ, Սարո։ Քասար լսի ինչ եմ ասում։ Եթե ուզում ես ընգերդ վուվլո չմնա, այդ փողերը բեր ես որ խելոք պակվի։ Թե չէ ընգերը չոտ, մաս-մաս կստանաս Դավով։ Հիմա դու ինձ լսի, Սարո։ Եթե ուզում ես հարցը լավով լուծենք,
Արմենին բաց ես թողում։ Ժամկետ ենք պայմանավորում ու այդ փողերը բերում փակվում ենք, եղավ։ Չկպավ Ապեր ջան, այդ համբալը իմ մոտ ամանալու։ Եթե համբալը ասելով կողքիդ համբալներին նկատի ունես, ինչքան ուզում ես թող մնան։ Հանգիստ։ Ինչ ոչինչ տղեկ, տղեն ներվայնացած է։ Կարոջը ես ասի դու լսար, մնացածը դու գիտես։ Եթե Արմենի հետ մի բան է եղել, անձամբ իմ հետ ես հարց ունենալու, եղավ։ Ես արդեն քո հետ հարց ունեմ։ Ես էլ քո հետ։ Հա, կյանքիս է կբարև ես։ Ինչ ասիր։ Ասում եմ, Եվայիս կբարև ես։ Լավ, Էրիկա, սպանեք, ելնանք ստուց։ Բանկա Կիդրոսի լիտել յուղը պակասա։ Հա, Դավ ջան։ Համո ուր ես։ Ինձ քո գործիքներն են պետք։ Ինչ ա եղել ապեր։ Ժամանակ չկա բացատրելու, ասա որտեղ գամ։ Լավ, մի 15 րոպեից արի գարաժիս մոտ։ Հեսա, բայց այ աղբեր, ես աշխարի առաջնության ես մասնակցելու, հաստատ պետ չի հիմա դու դրանց հետ գլուխ դնես, դու գնա ես հետ Սարոյնց հարցերը կլուծեմ։ Համջան, դու մտացում ես քաշքշոցի պատճառով եմ քեզանից զենքերը ուզում։ Բա ինչի տա պետք։ Արմենն է այդ ուրոդների մոտ, ու եթե զբան չանեմ գլուխը կուտեն։ Դե ուրեմն իրար հետ կգնա։ Չէ աղբեր, ես դու գործ չունես, ինձ էլ վրետ ատամ ունեն։ Ոնց գործ չունեմ, իրար հետ են գնում ու վսյո։ Համբերի սրանք Սարոյի կամանդիշ չեն, թող գնան հետո։ Եկել ես ինձ խպես դավում։ Այդ իմ ամենը քեզանից է կախված, արա, ուր է Արմենը։ Որ չասեմ, կխպես։ Իսկ դու ո՞նց ես մտածում, Արմենի տեղն ասա։ Հետո։ Հետո իմ հետ գործ կունենաս։ Ուզում ես ասես, պարտքերը քո վզովես։ Ուզում եմ ասեմ, որ արդեն երկար ցնում ես։
Արի, ցույց կտամ, բայց ես քո վրա այժմ չի նստի, դավոլ տղա։ Ինգի առաջ ճարա։ Քեզ էլ ա վերաբերվում։ Դու մի մենակ քո մասին պդի մտածես։ Ախպերս, ոնց ես, ավեմ ապը բան չկա։ Արի, շուտ արա։ Նստի, նստի ռուլին, թրան։ Նստի։ Չէ, շուտ արա։ Կոշտ, գաս դու դանայ։ Աղբեր ես, ոնց ես։ Նորմալ ապը, թե կերծել ա։ Թողել ա։ Քշի, մի թող աստեղ։ Սրանք էլ չգիտեն ու պետք գործունեն։ Ոչ վերան արա, կողի տակը դրան։ Աղբեր ես, ոնց ես, չէ կեզ հենց հիմա հիվանդանց ա պետ տանել։ Չէ, չէ, պետ չի, քշի քերուստուն, ինք ինչ պետք ա կանի։
Ո՞նց է վիճակը։ Հավա, ամեն ինչ լավ կլինի, թող մի քիչ քնի, հանգստանա։ Հա, Ռուսլան ջան։ Լավ եղավ։ Ռուսլան ջան, պետ չի, ես ինքս իմ հարցերը կլուծեմ։ Դու գիտեմ, որ կլուծես Այբալամ, բայց ինչ գնով, դու ընդհանրապես չխառնվես։ Բարև Ռուսլան։ Ես ինչ է, չես ուզում, ձեռով բարևես։ Դո լսի, այ, այդ որ սրանարատակը կանդելով այդքան վերև ես բարձացել, չի նշանակում, որ պետք է անցյալդ մոռանաս։ Չհասկացա, Ռուսլան, ես ինչ ես ասում։ Դո էն եմ ասում, Արմենին, որ մոտդ զալոժնիկ ես պահում, բաց կթողես, կրված փողիր էլ կեսը կստանաս, քո այդպես բռիձելության համար, հասկացա՞ր։ Հասկացավ։ Դավ, ես գիտեմ, դու իմ պաշարով հիմա լուրջ պրոբլեմների մեջ ես ընգնելու այդ Սարոյից հետ։ Դու իմ համար մի անհանգստացի։ Դավ, ես իմ բոլոր սրբություններով եմ երդվում, որ ես վերջի անգամ էր, էլ հաստատ չեմ խաղալու, կարաս վստահ ալնես դրանում։ Արմեն, քո խոսքը հիմա իմ համար կոպեկի արժեք չունի, եթե ուզում ես ամեն ինչ առաջվա նման լինի, դու գիտես ինչ անես։ Լավ, ես գնացի եւ այն պետքա տենամ, դու էլ գնա տուն երեխուդ տես։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ռուսլանի առաստերը պիտի մարսենք բա։ Ռեխը փակի, խոսած երբ որ թույլ կտամ։ Վերենք, շեֆ։ Ինչ ճանաչում ես։ Հա։ Լավ չի, աղջիկ ջան, լավ չի։ Երբ կնոջը բռնաբարում են, իսկ ինքը լռում։ Ո՞ւմ բռնաբարել։ Քեզ, աղջիկ ջան, քեզ։ Շատ իմ ուսպետես ինչ եմ ասում, դու հենց հիմա կգնաս ոստիկանություն ու բողոք կգրես, որ Արմենը կեզ բռնաբարել է ու դարել է շատ դաժան ձևով։ Ես կետե չգնաս, ես կեզ ինձ իմա կտան տաղեքի ձերքը ու նրան կեզ ընես կկշեն, որ միջև տաղքի ձերք ես ո դու ինձ հասկացա։ Հա։ Ապես, հա, ու հանկարծ մտքովը չանցնի, ինչ որ խաղեր խաղաս, ինձ լավ է ճանաչում, չէ՞։ Ես ամեն ինչ հասկացա, ես կանեմ այնպես, ինչպես դուք եք ասում։ Ես
Դավ, ես քեզ շատ եմ սիրում ու չեմ ուզում, որ քո հետ ինչ-որ վատ բան պատահի։ Չի պատահի, հանգիստ եղի։ Բարև պարոն գնդապետ, կարելի է։ Արի Դավիթ։ Ներես մի քիչ ուշացա։ Ոչինչ, նստի։ Ուսով եմ այդ վնասվածքը դերեկվա բացակայությանը թետևանքը չի։ Խնդիրներ կային, հիմա ամեն ինչ նորմալ է։ Ընկերոջդ, Արմենի հետ էին կապված այդ պրոբլեմները։ Չէ, Արմեն ինչ կապ ունի։ Դու տեղեկ ես, Արմենի վրա բողոք է եկել ոստիկանություն։ Իրան մեղադրում են ինչ-որ մերկապարու բռնաբարության մեջ։ Ինչ բռնաբարություն։ Էդ հաստատ է։ Ահ, պերես, Համուշը ջան արդեն սաղ նորմալ է, վրա ջան։ Լավ ցավը։ Լավ ախպերս, դե կտենանք կխոսանք։ Հեղավ ախպերս։ Բաժը ցավը։ Ինչ է եղել դավ։ Արայ անուղ եղ, դու ինչքան պիտի մեր կյանքը թունավորես։ Իմ չեմ արայ ախպեր։ Չգիտես ինչ ես արա արա։ Չէ, մարդավարի ասա հասկանամ, խեղտում ես թող։ Երեք որ դրել էր կյանք տեր պատ, մորացել էր ասել բռնաբարության մասին։ Ի՞նչ բռնաբարություն, այ ախպեր։ Երեխուս արև չեմ հասկանում, թե ինչի մասին ես խոսում։ Մարիշի բռնաբարության, որ Մարիշի։ Մարիշին ո՞վ է բռնաբարը։ Դու այսօր գնա թե բողոք ա գրե վրետ։ Դավ, ես հաստատ իմացի այդ ամեն ինչի հետ կապ չունեմ։ Ես հաստատ այս Սարոյի ցարքած թեմաներն ա։ Արի հետո մի գնանք համաս, ընդ է անալիզներ հասնեմ։ Տեսնես որ ես կապ չունեմ բաբշե այս թեմաների։ Են ինչ որ որոշել էի, ավելի շուտ է պետք անել։ Վաղը դրան ճամփու դրեք թողեթա։ Երաշխավոր ես, որ ինքը կապ չունի այդ բռնաբարության հետ։ Ռուսլան ջան, Արմենը շատ թերություններ ունի, բայց նման ստոր քայլի ընդունակ չի։ Դամ նասում գուգոյի ռազմոտքեք նայտի, այս ճայլի միջոցով ուզումա ավտարիտետիս այդ խաղա։ Հոդի տեսեք, տեսեք, Ռուսլանում ում համարա դոշտ ալի։
Արմենը պատրաստ է գնա ազնվի։ Իմաց չունեմ։ Ընտանասուն ինչ որ պետք է արել արդեն, որ իմ երոջդ փակեմ։ Ուտև ինքը գիտի, որ իրա սխալի համար իմ մոտ պատասխան տալու։ Բա ինչ անենք։ Որն է ճիշտ ձևը։ Գնացեք Վրաստան, քանի ռոզիշ չեն տվել։ Ես դա կսադավորեմ այդ ամեն ինչը մինչև տեսնենք ինչ անելու։ Եղավ, Ռուսլան ջան։ Դե գնացեք, մի ուշացրեք, այնստեղ ասնեք անպայման իմ հետ կապնվեք։ Շնորհակալ եմ քեզնից ամեն ինչի համար։ Շնորհակալ կլնես այն ժամանակ, երբ որ ոսկի մեդալը բերես, այդ ժամանակ քվիտ կլնենք, կբերես չէ։ Անպայման։ Այդպես ես քեզ հավատում եմ։ Կարոջի, ես ասի դու լսար, հիմա դու որոշիդ է քո համար, ով ավելի թանկ։ Դու հասկանում ես ինձանից ինչ ես պահանջում։ Լավ։ Հետում հետ էիր խոսում։ Տանեցիք է ինձ անգե։ Հո բան չի եղել, վրդ գույն չկա։ Չէ, չէ, ամեն ինչ նորմալ է, դավ դու ինձ ասա, Ռուսլանա, ինչ ասեց։ Գնացինք ճանապարհին կասեմ։ Ինչի համար ես, բայց հիմա գնում Վրաստան, հաստատ մի բան ա, չէ էլ է եղել։ Չէ, նորմալ ա։ Նորմալ ա, բայց ամեն ինչ, սիրտը շատ անհանգիստ։ Հա, հա, նորմալ ա ամեն ինչ։ Հաստատ։ Հաստատ։ Ուղղակի Վրաստանում մի քիչ գործեր ունեմ, կավարտեմ միանգամից գամ, լավ։ Կզանգես, չէ անպայման։ Մորանաչան։ Չէ, հենց ասատեր մի անգամից կզանգեմ։ Գնացինք, ում է սպասում։ Ես ինչ ես անում արա։ Արա Սարո, դու տղավարի խոստովիք, որ մեզ բաց եք թողելու ախպե։ Արա ասիք խոսալու եք ստավոյի հետ ու բաց թողելու։ Ես կասրա համար վիզ դրիք դաբա։ Ես ինչ եք անում արա։ Մեզ թշտամի դարար։ Արա ես դարար։ Ասկ ես թուլ է։ Բրնեց ու կեզ դավաճանեց։ Ուզածըտ ինչ ա։ Ուզածը սենա, որ ես քաղաքում ոչ մեկ չէ մտածի, որ կարա դու զգա մեր դեմ ու հեշտ ու հանգիստ մարսի, արա։ Սարո, Արմենին բաց թող, ինքը կինո երեխա ունի, էդի իմ ու քո թեմանա։ Կին արդեն չունի։ Ինչ արա։ Լեզվին տվեց, ուղարկեցինք այն աշխարհ։ Ինչ ասիք։ Բայց ոչինչ, դու մի մտածիր։ Ասա դու էլ ինքդ էլ կմիանաք իրան։ Այս ինչ եք անում արա։ Այս ինչ եք անում արա։ Սատկացրու դրան։
դիմացի աղբերես, դիմացի! Դավ, ես ուրիշ երբ չունեի, ընտանիքը զանոժիկ էին վեկալ է, դավ, երեխ… Արմեն! Արմեն! Հապար մաման ուրա կանչում եմ չի գալի։ Ասա։ Ոչ ոք չպետք է իմանա, թե դու ուր ես, տնեցիկին էլ կասես, որ իմ հետ ես, ավելորդ հարցեր մի տու, Եվա։ Բայց ինչ հա եղը, դավ կասես հասկանամ։ Ես կեզ հետո ամեն ինչ կբացատրեմ, մենակ արանենց ոնց որ ասեցի, լավ։ Լավ։ Բարև Եվա։ Թորնիկս, Բաբջան, կներես, որ կեզ խառնում եմ ես պատմության մեջ, բայց ես ուրիշտեղ չունեի գնալու, ես միակ տեղն եմ, որտեղ Աննայի համար ապահով կլինի։ Դու երեխու համար մի մտածի, բայց լավ կներ, դու էլ մնայիր, Դավիթ ջան։ Շատ կուզեի, բայց չեմ կարա։ Երբ ծնողներդ մահացան, ես Աստծո հրաչ խոսք եմ տվել, որ հոգտանեմ քո մասին։ Ու ամեն ինչ պիտի անեմ, որ քո մատը փոշի չմտնի։ Բայց… Բաբջան, ծնողներիս մայեց հետո դու ամեն ինչ արել ես, որ ես իրենց բացակայությունը չզգամ։ Այ խոստանում եմ քեզ, հենց ամեն ինչ կարգավորվի, նշանածիս կվերցնեմ ու երկար ժամանակով կգանք մոտդ։ Կսպասեմ։ Ահա։
գնում ես։ Հա։ Պապ ջան, դու մի անհանգստացի, ամեն ինչ լավ կլինի։ Դե գնացի ես։ Հա, Ռուսլան ջան։ Էդ ինչ որ քո մասին ասում են, ճիշտ է։ Հա, ճիշտ է։ Ես ուրիշ ելք չունեի։ Գնա Թիֆլիս։ Ստեղ չգաս։ Դրա դիրեկան սպանություն գայթա։ Լոգնում ես ընդեղ, ես ստեղ տեսնում եմ ինչ եմ անում քո գործերը։ Ռուսլան ջան, ես չեմ ուզում, որ իմ պատճառով մի շարունակ այդ տղա ջան։ Իմ պատասխանը գիտես։ Շնորհակալ եմ քեզ ամեն ինչի համար։ Քեզ լավն է, տղա ջան։ Ինձ լսի, ինձ լսի, հիմա պատասխանում ես, եթե հանգարց դավոն զգաց, որ մեր մոտ ես, կամ նման օրինակ այլ մի բան, ուղեղը թե հենցը միշտ է ծրիվ կտամ, աղջի, աղջի քո հետ եմ։ Ալո։ Հա, Սելես։ Հա։ Մի տեսակ ես, ո բան չի եղե։ Չէ, նորմալ ասախ։ Լավ, վաղ կզանգեմ։ Մենակ իշի, ոչ մեկ չպետք է իմանա, թե դու որտեղ ես, լավ։ Լավ, հասկացա։ Я шота. Руслан сказал, что надо тебя залечь на дно. Я помогу тебе. Здесь тебя никто не тронет. Спасибо. Хочешь перекусить? Нет, спасибо. Хочу отдохнуть. Очень устал. И еще мне нужно одежду поменять. Без проблем. Езжай за нами.
Այ եւ ջան, նորմալ է ամեն ինչ։ Եվ անչ։ Գուգոն արա։ Քո կյանքը աղջկա կյանքի դիմաց։ Գալիս եմ հենց հիմա։ Հա, մոռացա ասեմ։ Ռուսլանին էլ չզանգես։ Ինքը քեզ չի կարա պատասխանի։ Ես Վահագի ջան, ես հիմա չեմ կարող խոսամ։ Լսի, ես գիտեմ, որ քեզ մեղադրում է Սարոյի սպանության մեջ։ Ու շատ հնարավոր է, որ իրա հայրը փորձի քեզանից վրեժ լուծել։ Դու արի մոտ, ես կօգնեմ քեզ, կփորձենք ամենալավ ելքը գտնել։ Գներես չեմ կարա, ես հիմա ընդամենը մի ելք ունեմ։ Ավելորդ բաներ չանես, հնարավոր է դեռ ինչ-որ բաներ փոխել։ Էլ հնարավոր չի։ Ամոյս գուգոյի դա չէ դեմնեմ, ինձ քո օգնությունն է պետք։ Հա, ինչ է արի։ Շեֆն նոր տղեկը զանգին, ասում են է Դավոն քաղաքում է, երկու ժամ մտելատուն դուրս չի գալի։ Եթե կարող եմ մենթերին դիմի։ Գնացեք դրան, որտեղից ուզում եք քթեք բերեք։ Եթե համահանի սատկացրեք։ Ի՞նչ ես կանգնեք, գնացեք։ Լավ։ Սերան միջև հիմա ինչի չեմ սատկացրել։ Որդետ է ուզում էի կո աչկի առաջ սրակլուխը ծրիվ տամ։ Եվային բաստում ես էլ կեզ պետք։ Կեզ էլ, Եվային էլ, մատաղ եմ անելու տողուս մահվան համար։ Եվա
Ես ելք չունեի, ես ստիպված էի չափից ավելի բարձր գին վճարել։ Այդ գինը վճարեցի իմ սիրելի մարդկանց կորուստով։ Բայց ես պետք է պայքարեի։ Որովհետև կյանքը շարունակվում է։ Տեղ ու ժամ ասա։ Դու գնա ես այդ սարունց հարցերը կլուծա։ Դու գործ չունես։ Իրար հետ են գնում ու վսյո։ Կյանքը կազինո է, հապատի խաղաս, եթե սա խարցող են չպտի կաղաս, որտեղ պոտից մտնում ես արդեն ղումարի տակ, իսկ ղումարի տակը կյանքը դու վաստակը, ընկերոջդ պրոբլեմը հետ քոննա, եթե ինքը նեղնա, չոքնես կնեղնա, կյանքը կեղտոտվել է, փողնա շափանիշ, դու մնա մարդ, պետք չդառնաս թվալիշ, ելչկա, գնա մինչև վերջ դու անվախ, ելչկա, կռվից շնամուտ եմ սաղից անկախ, ելչկա, առանց կռվի ելչկա, ձև չկա, զենք մենք, ուրեմն բենք բենք բենք, եթե ելչկա, գնա մինչև վերջ դու անվախ, ելչկա, կռվից շնամուտ եմ սաղից անկախ, ելչկա, առանց կռվի ելչկա, ձև չկա, զենք մենք, ուրեմն բենք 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 Հիմա խաղում այդ շակատագիրս, ուզումա որ փոխեմ այսօր ձեռագիրս, կանգնած եմ մենակ վերով ու մաստված, ելել եմ սաղի դեմ, ճշտի է դատված, թշնամ մոտ բես պրիցել ճիշտը դրած կողի, չկահագն դաշ դեպի օրենքով գողի, սեպի տակ, շեպի դիտակ, հաշումա դեպի տակ, հակա ակա բարիկադա, հակարակա բրիգադա, բում Պատրաստ են սաղ զինված լուբոր ժամի, եթե թեմայում կա թուղ բեն ժամին, չունեք մաքրություն կատարող եք ռեկվիզի, դեմքներիդ կպցրած յարլիկով պարազին, ու ես էտ ամեն ինչին ականատես եմ, տեսածս չեմ կարոմ ես անտես եմ, կանգնած ես հերու, իսկ ես հերատես եմ, դե արի մոտիկ ես ես եմ, ելչկա, գնա մինչև վերջ դու անվախ, ելչկա, կռվի թշնամուդ եմ սաղից անկախ, ելչկա, առանց կռվի ելչկա, ձև չկա, զենք մենք, ուրեմն բենք բենք Եթե ելչկա, գնա մինչև վերջ դու անվախ, Եթե ելչկա, կռվի թշնամուդ եմ սաղից անկախ, ելչկա, առանց կռվի ելչկա, ձև չկա, զենք մենք, ուրեմն բենք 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 բենք